Պարոն վարչապետ, Սուսանա Սարգսյան, Սանգալյան, բժիշկ ստոմատոլոգ, հարցս վերաբերում է Չեխիայում ապրող հայ ազգությամբ բնակիչների մասին, որոնք գիտեք, մեր այստեղի համայնքը շատ երկար չէ։ Առաջի քայլը, որ արել են Հայաստանից այստեղ 1993 թվականից, ընդամենը 30 տարի է։ Բայց այստեղ հնարավոր չի ուրիշ ձև աշխատել, բայց միայն օրինական, բոլորը մուծում են, բոլոր սոցիալական ապահովության, բոլոր բաները, բայց թոշակի ոչ մի ձևի հնարավորություն չունեն, որովհետև քաղվածք եմ արել իրենց սոցիալական ապահովության բանից, սայտից, ընդամենը պետք են ունենանք դվոստրանի սմլովա ու սոցիալիմ զաբեսպեչենի, այսինքն երկ կողմանի Հայաստանի և Չեխիայի երկ կար դվոստրանի սմլովա, չեխերեն եմ կրտել։ Այս երկրում 35 տեղացիները, 35 տարի պետք է աշխատեն, որպեսի իրավունք ունենան նորմալ թոշակ ստանալու։ Լավ ու ինչում ա պրոբլեմը, ես ինչ-որ լավ չեմ բացում։ Պրոբլեմը նրանում նա, որ մենք Հայաստանը Չեխիայի հետ երկ կողմանի պայմանագիր չունի, այսինքն, օրինակ, Բելարուսյան ունի… Ինչի մասին, ինչի… Թոշակի, թոշակի… Որ ինչ լինի պայմանագիր… Որ թոշակ ստանան, այսինքն, պայմանագիրը… Որտեղ կներեք… Այստեղ ստանան, մարդիկ աշխատում են, ասենք 30 տարի արդեն աշխատում են։ Լավ չեմ հասկանում, մարդը 30 տարի այստեղ աշխատում է և այստեղ չի կարողանում թոշակ ստանալ։ Ոչ, որովհետև օրենքով 35 տարի պետք է աշխատի, իսկ Հայաստանում աշխատած տարիները չեն հաշվում, որովհետև դրա համար պետք է համատեղ երկ կողմանի պայմանավորացություն երկու երկրների միջև։ Որ Հայաստանի ստաժն է ստեղ հաշվի դրա մասին։ Այո, ու գումարվի դրան, հետո ալիքվոտ չապսը Հայաստանն ա տալիս, մնացածը Չեխիան ա տալիս, դե հիմնականում մարդիկ, ով որ Հայաստանի դեռ քաղաքաց են, գնում են Հայաստանում, են թե արդեն դեր պրոբլեմները դու գիտեք, բայց այստեղ երկար տարիներ աշխատող մարդիկ իրավունք չունեն, որովհետև 35 տարի պետք է աշխատես, մուծես, ամեն ամիս, մի ամիս չմուծես, այդ 35 տարից դուրս ա գալիս դա, իսկ դա պետք ա միայն անել երկրներից, սովետական փլուզումից հետո, ճատ կներեք, փլուզումից հետո, ինչ-որ պայմանագիր են ունեցել, հետո պետք է ամեն երկիր Իրանը անի։ Ըստ ABCD-ի, Բելարուսյան արել է 19 թվին, Լիտվան 20 թվին, Մոլդավիան 12 թվին, հա, ուզում եմ ասեմ, ամեն երկիր բոլորը չունեն, Ուկրաինան ունի։ Հիմա մեր երկրից ահագին մենք քաղաքացիներ ունենք, ու ինձ թվում է, որ շատերը ստեղ համաձայն կլինեն, որ դա իրոք մեծ պրոբլեմ է, առողջական խնդիր։ Պատկերացնենք, մարդը 15 տարի Հայաստանում աշխատել է, 35 տարի էլ ստեղ աշխատի, այդ 50 տարի ոնց կարա աշխատի, այդ որ տարիքում պետք է ստանա այդ թոշակը։ Շատ լավ, համենակապես դեսպանը ասաց, որ ինչ-որ քննարկում եղել է այդ թեմայով, և աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը որոշ պրոբլեմներ ա բարձացրել, որոնք խնդրահարույց են, ես մի հատ էլ կանդրադառնամ այդ թեմային, բայց ենթադրում եմ, ուրեմն ինչ-որ անհաղթահարելի հարց կա, որ չենք կարողանում լուծել, որովհետև ենթադրում եմ, որ կարողա դա ուղղակի անկանխատեսելիություն ստեղծի մեր բյուջեի համար, անկանխատեսելիություն, որ մենք առանց այն էլ մենք ինչ պրոբլեմ ունենք, այսօր մեր երկրում 500 հազարից ավել թոշակառու կա, որոնք ցավոք սրտի այդքան էլ բարձր թոշակ չեն ստանում, և բայց մյուս կողմից էլ դա գործնականում մեր պետական բյուջեի վրա ամենամեծ բեռնը։ Պատկերացրեք, այսօր մեր տնտեսության սոցիալական քաղաքականության ամենամեծ պրոբլեմը ինչն է, որ վերջին տվյալով 700 000 մարդ աշխատում է, որպեսզի 500 000 մարդ թոշակ ստանա։ Հլա երկու տարի առաջ 500 000 մարդ աշխատում էր, որ 500 000 մարդ թոշակ ստանա։ Այդ ամեն ինչը պարզ է, բայց այս պատկերացնում եք այս նրբությունը։ Մարդը ասում է, ու չի ասում ինքը, բայց այդ ենթատեքստը կա, ասում է, ես աշխատում եմ, հարկեր եմ վճարում և այլն, իմ ընտանիքը պետք է պահեմ, իմ և այլն, պլյուս ամեն մեկս ևս մի թոշակառու։ Սա լուրջ տնտեսական գործոն է և լուրջ տնտեսական խնդիր է, որը երկրի տնտեսության համար, ասենք եթե Հայաստանում աշխատողների թիվը լիներ 5 միլիոն, 500 000-ի թոշակը ապահովելը բարդ չէր լինի,
Եվ ընդհակառակը շատ բարձր թոշակ հնարավոր կլիներ ապահովել։ Հիմա այդտեղ այդ կարգի պրոբլեմներ կան, բայց կնայենք նորից խնդիրը, բայց ենթադրում եմ, որ եթե միջև հիմա չի լուծվել, ուրեմն մանավանդ դեսպանը ասում է, որ եղել են քննարկումներ այդ թեմայով։ Մենք այդ հարցով Դե ենթադրում եմ, որ դրա ժամանակա չի, ինչ ա նշանակում, շատ մանրամասն չեն ասել, ինչի դրա ժամանակը չի։ Պարոն դեսպան, կարելի է։ Ամեն դեպքում կնայեմ, բայց ենթադրում եմ, որ այդտեղ անհաղթահարելի պրոբլեմներ կան, պրոբլեմը կարող է լինել անկանխատեսելիությունը, ընդհանրապես բյուջետավորման մեջ ամենամեծ խնդիրը հետևյալն է, որ լինի կանխատեսում, որ դա ինչ ծախս լրացուցիչ կբերի պետությանը, երբ որ պետությունը չի կարողանում հաշվարկել, թե դա ինչքան ծախս կբերի լրացուցիչ Հայաստանի Հանրապետությանը, շատ դժվար է որոշում կայացնել, որովհետև կարող է պարզվի, որ տարեկան բյուջեի չափ ծախս է ավելանում պետական բյուջեի վրա, դա հնարավոր չի լինի իրականացնել, այս ամբողջ խնդիրը։ Բայց նորից կնայենք, բայց եթե խնդիրը այսպիսի մասշտաբ ունենա, դա չի լուծվի, ես ուզում եմ անկեղծ և ուղիղ ասել։ Շնորհակալ ենք, շատ լավ, բայց փաստն է նա, որ իրանք Չեխիայում են աշխատում և Հայաստանում չեն աշխատում, իսկ Հայաստանի բյուջեն ձևավորվում է Հայաստանում աշխատողների վճարած հարկերի հաշվին, հասկանում եք, տենց նրբություն կա, հիմա պատկերացրեք, մենք այդտեղ էլ սոցիալական արդարության խնդիր կա, որտեղ Հայաստանի բյուջեն ձևավորվում է այսօր Հայաստանի Հանրապետությունում աշխատած մարդկանց վճարած հարկերի հաշվին, և մենք պատասխանատու ենք նաև այդ մարդկանց վճարած հարկերի ծախսման ուղությունների համար, պատկերացրեք, եկեք սենց նայենք, ենթադրենք, պարզվի, որ Հայաստանը իր բյուջեի 5%-ը պետք է Չեխիայում թոշակ վճարի, դա Հայաստանում աշխատող քաղաքացու համար, ինչքան էլ հասկանում եմ ձեր բարձրացրած հարցը, ընդունելի կլինի, չեմ կարծում նույնիսկ եթե դուք աշխատելից լինեիք Հայաստանում, դա ձեզ համար ընդունելի կլներ, ինչքան էլ հասկանում եմ ձեր բարձրացրած խնդիրը, ես նկատի ունեմ, ես հիմա չեմ ուզում սենց շրջապտույտներ անեմ, բան, որ ոչ մեկ չհասկանա, ես ինչ պատասխանեցի, ես ձեր ուղիղ հարցին տալիս եմ ուղիղ պատասխան, և ասում եմ, որ նորից կանդրադառնանք այս թեմային, բայց եթե պարզվի, որ թեմայի իմ ընկալումը դա է, չի լուծվի այդ հարցը։ Ես խնդրում եմ, որովհետև շատ մարդիկ կան, որոնք հարցեր են սպասում, մեկ վարկյան, խնդրում եմ կորեկտ լինենք բոլորը իրար նկատմամբ, որովհետև անընդհատ հարցեր արդեն 4 անգամ ելույթ ունեցաք, մարդկանց հնարավորություն չենք տալիս, իսկ ես ասի, որ ժամանակին ես դեմ չեմ, դուք որոշեք ով քանի հարց տա, ես բացարձակ։